Հայ-ռուսական հարաբերություններից մինչև կնոջ դերը հասարակության մեջ և ներդրումային միջավայր։ Արմեն Սարգսյանի առաջին հարցազրույցը որպես նախագահ ռուսական 10 լրատվական գործակալությանն է։ Երբ է նախատեսում առաջին այցը Ռուսաստանի Դաշնություն։ Բնականաբար շատ հետաքրքրված եմ լինելու, որպեսի ամենամոտ ժամանակները Հայաստանի նախագահի կարգավիճակով այցելեմ Մոսկվա, ավանդաբար Հայաստանի ղեկավարներն առաջին պաշտոնական այցելությունները կատարում են հենց Մոսկվա, առայժմ կոնկրետ ժամկետներ չկան։ Արմեն Սարգսյանը ընդգծել է, որ հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունների երկու ժողովուրդների միջև բարեկամության ամրապնդումն իր համար առաջնահերթություն է։ Նախագահը խոսել է Հայաստանում ներդրումային միջավայրի մասին։ Բարենպաստ ներդրումային միջավայր ապահովելու համար պետք է ջանասիրությամբ աշխատել, պետք է մտածել երկրի տնտեսական և ներդրումային գրավչության օրենքի գերակայության հետագա ամրապնդման և օրենքի առաջ բոլորի հավասարության մասին։ Ընդ որում դա կախված է ոչ միայն պետությունից, այլև քաղաքացիներից, հասարակությունից, գործարար համայնքից։ Նախագահ Արմեն Սարգսյանը պատասխանել է Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման մասին հարցին։ Նա ասել է, որ պատմությունն ավելի դաժան ու դրամատիկ հակամարտություններ է տեսել, բայց ի վերջո դրանք լուծվում են։ Բանակցային գործընթացում Արմեն Սարգսյանը կարևորել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափը, որն առանցքային դեր ունի հակամարտության կարգավորման գործում։ Ընդգծել է Ռուսաստանի դերը 23 տարի առաջ հրադադարի հաստատման գործում։ Ակնհայտ է, որ հիմնախնդրի կարգավորման համար անհրաժեշտ է խաղաղության ու համաձայնության հասնելու կամ խաղաղության հասնելու համար Հայաստանն իր կողմից անում է հնարավոր ամեն ինչ և ակնկալում է, որ ադրբեջանական կողմը նույն վերաբերմունքը կցուցաբերի։ Արմեն Սարգսյանը խոսել է խորհրդարանական նոր համակարգում նախագահի դերի մասին։ Ներքին և արտաքին քաղաքականության ոլորտում հիմնական պարտականություններից բացի նախագահը կենտրոնանում է նաև Սփյուռքի հետ կապերի ամրապնդման, Հայաստանում նրա ներկայությունն ընդլայնելու վրա։ Սա ամրագրված է նաև սահմանադրությամբ։ Սփյուռքի հոգսերի, ակնկալիքների և խնդիրների մասին ինֆորմացիան ոչ թե լսելով, այլ արտասահմանում ապրելով է կուտակել։ Արմեն Սարգսյանը հյուրընկալել է նաև երթման արարողությանը մասնակցած ռուսաստանյան այլ առաջատար լրատվամիջոցների ներկայացուցիչների և պատասխանել նաև նախագահի պաշտոնում ստորագրած առաջին փաստաթղթի առաջին քայլերի ու ծրագրերի մասին հարցերին։ Հայաստանի և Կատարի միջև գործակցության հնարավորությունները նախագահ Արմեն Սարգսյանը քննարկել է Կատարի խորհրդակցական խորհրդի փոխնախագահի հետ։ Հայ-ուզբեկական տնտեսական համագործակցության ներուժը քննարկել են Ուզբեկստանի փոխնախագահի հետ։ Նելի Հարությունյան, ԺԱՄ լրատվական։